ահավոր շատացել են շները։ Ուղղակի հնարավոր չէ առավոտ 7:30 աշխատանքի պիտի գնաս, մինչև Իմպերիալ չէ, հնարավոր չէ շտալ, որտեւ շները շատ-շատ են։ Մեզի մոտիկ է Շանթ հեռուստաընկերությունը, ոչ, գոնե Շանթ հեռուստաընկերությունը զբաղվի իրանց տարածքի փողոցով, իրանց տարածքի շներով։ Այնտեղ բաց տարածք է, ճաղերով քաշած է, ճիշտ է, բայց շները ազատ ելում մտքեն են։ Այդ Շանթ հեռուստաընկերության մոտից հնարավոր չէ անցնել։ Հնարավոր չէ, որտեւ շները շատ, շատ, շատ են։ Կներեք արտահայտությանս համար, կարող է սա քիչ կոպիտ կարտահայտվեմ, ինչ որ շներին բաց են թողել մարդկանց վրա։ Աստված ոչին է։ Հացը ձեռը, հացը, օրինակ ես մինչև Իմպերիալ հաց կվերցնեմ, որ շներին տալով հասնեմ Իմպերիալ, փորձանքի չգամ։ Անպայման դեպքեր պիտի եղնեն, էս մեր ֆոնտանի մոտերը շները ահավոր շատ են, շատ դեպքեր է եղել երեխեքի վրա, երեխեքին խածել են, հնարավոր չէ ֆոնտանի կողմով նույնիսկ անցնել։ Հələ մենք մեծ ենք, մեր կերպը կանցնենք, բայց երեխեքին չես, երեխուն չես կրնա մենակ դասի պես։ Թեկուզ եղնի 7-րդ դասարան, թեկուզ եղնի 6-րդ դասարան, որպեսզի դու հանգիստ եղնիս, խիղճդ հանգիստ եղնի, որ երեխեդ հասել է դպրոց, կտանիս դպրոց, նորից հետ կգաս։ Հնարավոր չէ, ես կասեմ, ինչ որ շներին բաց են թողել մարդկանց վրա։ Որ երկիրն է, որ քաղաքն է, սպես նա, շները, թափառող շները։ Եթե քու, ես իմ քաղաքիս մեջ հանգիստ չեմ, առավոտ շուտ ժամը 8:30 հələ Կիրով գնացեք։ Պառկած են շները։ Ճիշտ է, պառկած են, բայց ախով ու վախով կանցնես Կիրովը։ Չգիտեմ, ուշադրություն դարձրել եք, թե չէ, Կիրովի այդ որ կիջնեք դեպի եկեղեցու կողմ, շները պառկած են։ Նույնիսկ այդտեղ կաֆեներ կա, ինչ կա, կրիշի վրա կա։ Շատ կուզեմ, որ այս թափառող շների հարցերը լուծվի, ինչի համար, որովհետև դպրոցահասակներ կան, աշխատողներ կան, առավոտ կանուխ, նամանավանդ առավոտ կանուխ, շատ դժվար է անցուդարձը։ Շները ահավոր վրա կու տան, ահավոր նույնիսկ կան դեպքեր կա, կգզեն, երեխեքը կվախենան, դպրոց էշտալուց ստիպված մենք ծնողներս կտանենք, կբերենք, փեդերը ձեռներս կեշտանք ու կու գանք, էլեկտրաշոկերով ման կու գանք, չենք կրա, ահավոր վիճակ է։ Այս թաղամասն որ ընդհանրապես ահավոր լքված թաղամաս է, շները ահավոր շատ են, սարսափելի, լքված թաղամաս եղնելով էլի լավ է, մի կերպ 14 համարը սարքվավ, անցուդարձը կա, մինչև 58 հա երեխեքը կեշտան կու գան ապրի արևները, էլի Սարիկի օգնությամբ 14-ը մտավ թաղամաս, ճիշտ է, թաղամասը չէր մտնի ինչի համար, որովհետև լքված էր թաղամասը, ճանապարհը չկա, նորմալ չէ, բայց պարոն Բաղդասարյանի շնորհիվ, Էդգար Բաղդասարյանի շնորհիվ մի 14 համարը կեշտա մինչև 58, էլի երեխեք այդ հսկայական ճանապարհը, շները շատ-շատ են, գոնե 14-ով կեշտան, 58 թաղամաս, բայց գոնե ասենք ինչ կեղնի, լուծվավ 14-ի հարցը, լուծվավ գազի հարցը, բայց կխնդրեմ վերանայել մի ամեն շների հարցը, օգնեք շները, այս շների հարցը լուծվի։ Շատ ահավոր վիճակ է շների, հնարավոր չէ անցուդարձը, էլ հնարավոր չէ, այս գզելը, այս վրա տալը ահավոր վիճակ է, ահավոր վիճակ է, թե ծեր, թե երիտասարդ, թե երեխա, ոչ մեկը չեն կարող անցուդարձ անել։